Բարի օր, Ազատության զրուցակիցն է քաղաքագետ Միացյալ Նահանգների Լիհայի համալսարանի պրոֆեսոր Արման Գրիգորյանը, շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար։ Ձեր գնահատմամբ ինչու չի կայունանում վիճակը, Ադրբեջանը ստացել է ինչ ուզում է։ Ես վստահ չեմ, որ Ադրբեջանը ստացել է ինչ ուզում է։ Ես կարծում եմ, որ երբ անցյալ տարի նոյեմբերի 9-ին ստորագրվեց այդ փաստաթուղթը, այնտեղ որոշ ահագին բան բավականին հստակորեն սահմանված էր, բայց որոշ բաներ այդքան հստակորեն չէին սահմանված և տեղիք էին տալիս տարատեսակ մեկնաբանությունների։ Կողմերը կարող էին այդ բաները, այդ կետերը տարբեր կերպ մեկնաբանել, մասնավորապես այդ Սյունիքով անցնելիք, ինչպես իրենք են բնորոշում, միջանցքի կամ ճանապարհի հարցը։ Ձևակերպված էր փաստաթղթում, որ նման ճանապարհ պիտի գոյություն ունենա, բայց թե ինչ պիտի լինի դրա կարգավիճակը, ինչ ռեժիմով այն պիտի աշխատի, նույն հստակությամբ չէր սահմանված և բոլորին պարզ է, որ այդ խնդիրը հատկապես խնդրահարույց է, հատկապես մեծ շահերի առարկա է և Ադրբեջանի և Հայաստանի համար և նաև ուրիշ երկրների համար։ Եվ ես կարծում եմ բավականին լուրջ տարաձայնություններ և լուրջ բանակցություններ կան հենց դրա հետ կապված։ Նախ թե որտեղով պիտի անցնի, դա էլ սահմանված չէր։ Ի վերջո պարտադիչի, որ հենց Սյունիքով անցնի, ուրիշ տեղով կարող էր ճանապարհ անցնել։ Ինչու անպայման պետք է պնդել, որ Սյունիքով անցնի, բայց ադրբեջանցիները Սյունիքով են ուզում դա։ Միջանցք պիտի լինի դա թե չէ, մաքսային վերահսկողություն պիտի ունենա Հայաստանը թե ոչ, արդյոք դա հնարավոր է կամ պետք է կապել Լաչինի միջանցքի հետ, ինչ-որ էկվիվալենտ, ինչ-որ զուգահեռ սկզբունքով պետք է արվի թե ոչ։ Մի խոսքով, չի կարելի ասել, որ ամեն ինչ ստացել էին նրանք, դրանից զատ կա անկլավների խնդիրը, դելիմիտացիայի խնդիրը, որը նույնպես, այսինքն որ քարտեզներով, ինչ սկզբունքով այդ դելիմիտացիան պետք է արվի, նույնպես հստակ չէր և ակնհայտ է, որ այդ բանակցությունները տեղի են ունենում ուրեմն այս լարված մթնոլորտում և քանի որ Ադրբեջանը այն իրեն համարում է, որ այն վիճակում է, որ կարող է ուժ գործադրել, կարող է ճնշում գործադրել Հայաստանի վրա, նրանք դրանից չեն խոշում։ Եվ նույն ժամանակ ես կարծում եմ, որ Ադրբեջանի ղեկավարությունը փաստորեն որոշում կայացրեց պատերազմից հետո, որ քանի դեռ իրենք այս վիճակում են, քանի այդ պատուհանը ունեն այդ հնարավորությունը, նրանք Հայաստանի վրա մաքսիմալ ճնշում պետք է դնեն հնարավոր բոլոր զիջումները կորզելու համար, որովհետև պատուհանը կարող է փակվել ի վերջո։ Ես կարծում եմ, որ ներկա իրավիճակի հիմնական բացատրությունը դա է, թե ինչու լարվածությունը շարունակվում է մեկ, թե ինչու դեռ վերջնական համաձայնության չենք հասել երկուս։ Եվ մի երրորդ խնդիր էլ, այսինքն այդ փաստաթղթում ոչինչ նշված չէր Արցախի կարգավիճակի վերաբերյալ, բայց հստակ է, որ այդ բանակցություններում ամենակարևոր խնդիրներից մեկը նաև Արցախի կարգավիճակն է։ Ադրբեջանը բազմիցս հայտարարել է, որ այդ կարգավիճակի խնդիրը գոյություն չունի այլևս, այն Արցախը պիտի փաստորեն ինտեգրվի Ադրբեջանի ինչպես սովորական շրջան, Հայաստանը բնականաբար և Արցախը դրան դեմ են, բայց որ ավելի հետաքրքիր է, այդ տեսակետը, Ադրբեջանի տեսակետը չեն կիսում նաև մյուս շահագրգիռ տերությունները, եռանախագահները և Ռուսաստանը հատկապես բավականին հստակորեն արտահայտվել է այն տակտիկայի օգտին, այն ճանապարհի օգտին, որ առայժմ պետք է կարգավիճակի հարցը արկախել և պետք է փաստորեն հարաբերությունների նորմալացումը պատանդ չդարձնել կարգավիճակի բանակցություններին, դա պետք է տեղի ունենա առանց կարգավիճակի հարցի լուծման և կարգավիճակի սահմանումը պետք է տեղի ունենա հետո։ Արկախել հայերն այնտեղ ապրեն, ռուսներն էլ կանգնեն, որքան որ կկանգնեն։ Այո, ես իրականում համարում եմ, որ դա հնարավոր ամենաօպտիմալ լուծումն է, որովհետև եթե այսօր փորձ անեն, արդեն տերմինը օգտագործեմ, փաթեթով լուծել հարցը, ես չեմ կարծում, որ հնարավոր կլինի գտնել մի բանաձև, որը կգտնի գոնե մինիմալ աջակցությունը Հայաստանում և Ադրբեջանում միաժամանակ, և դա կարող է տեղի ունենալ միայն պարտադրանքով, եթե կարգավիճակի հարցը փաթեթով դրվի։ Հետևաբար իմ կարծիքով ավելի օպտիմալ է, որ կարգավիճակի հարցը արկախվի, հարաբերությունների նորմալացումը տեղի ունենա այս շրջանում, այս էտապում
ինչից հետո կարգավիճակի մասին խոսել է գուցե ավելի հեշտ դառնա։ Իսկ գուցե հակառակը դա ավելի վտանգավոր լինի, պարոն Գրիգորյան, Ադրբեջանի ձեռքում կա խաղակարդ ամեն 5 տարին մեկ ռուսներին ասելու հեռացեք, եթե ոչ դա կարող է նաև պայթյունի հանգեցնել։ Համաձայն եմ, դա իդեալական չի, ես դրա համար չասեցի դա իդեալական լուծում, այլ օպտիմալ լուծում, իսկ դրանից զատ մյուս տարբերակը ես չգիտեմ որն է, այսինքն եթե կարգավիճակի հարցը այսօր լուծեն եւ պարտադրանքով լուծեն, ես կարծում եմ դա հաստատ հայանպաս չի լինելու։ Այո, այո, դա իմ մտավախությունը, որ պարտադրանքով լուծելու դեպքում ուրեմն պարտադրանքի առարկան, պարտադրանքի թիրախը ավելի հավանական է, որ մենք լինենք, եւ ես չեմ կարծում, որ որևէ կարգավիճակ, որ նման պարտադրանքով կարող է սահմանվել, կհամապատասխանի մեր իղձերին։ Կարծում եք ռուսները հեռանալու մտադրություն ունեն Արցախից։ Ոչ, չեմ կարծում։ Ձեր նշած մյուս դետալներին դեռ կվերադառնանք, պարոն Գրիգորյան, ընտրություններին Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը հաղթեց նաև խաղաղության դարաշրջանի օրակարգով, ուրեմն այն կենսունակ է այս ամենի համատեքստում։ Ես կարծում եմ, որ այսինքն խաղաղության մասին խոսակցությունները ընդհանրապես երբեմն այդ զուտ աբստրակտ խոսակցությունը խաղաղության դարաշրջանը, խաղաղություն ենք ուզում խաղաղության օգտին, պետք է մեր քվեն տանք եւ այլն։ Ես մի քիչ վստահ չեմ դա ինչ է նշանակում, այսինքն նման խոսակցությունները սովորաբար շրջանցում են պայմանները, որի դեպքում խաղաղության ինչ որ խաղաղության դարաշրջան կսկսվի կամ այդ խաղաղությունը կհաստատվի։ Ես անկախ դրանից ես կարծում եմ, որ այո, Հայաստանում հասկանում են, որ խաղաղությունը դերևս անհրաժեշտ է, չնայած շատ ակտիվ քաղաքական ուժերի որոշ մի շրջանակ կա, որոնք բոլորովին հետաքրքրված չեն խաղաղությամբ անկախ ամեն ինչից, բայց ինձ թվում է այդ ընտրությունները բավականին պերճախոս կերպով ցույց տվեցին, որ այդ ուժերը բավարար աջակցություն չունեն, այսինքն ակնհայտ բաց այդ ռևանշի օրակարգը նման աջակցություն չունի Հայաստանում, սակայն դա նույնպես չի կարելի, այդ ընտրության արդյունքը չի կարելի բացարձակացնել այդպես եւ վերագրել միայն պատերազմի ու խաղաղության նկատմամբ Հայաստանի ընտրողների դիրքորոշմանը։ Իմ կարծիքով այդ ընտրության արդյունքի ամենակարևոր բացատրությունը, ամենահիմնական բացատրությունը դա Նիկոլ Փաշինյանի ամենահավանական եւ ամենաուժեղ օպոնենտների մերժումն էր։ Եվ ես վստահ եմ, որ շատերը քվեարկեցին Նիկոլ Փաշինյանի օգտին, ոչ թե խաղաղության օրակարգի համար, ոչ թե նրա ձեռքբերումների համար, ոչ թե նրա համար ընդհանրապես, այլ նրանք քվեարկում էին այն մարդկանց դեմ, ովքեր Նիկոլ Փաշինյանի հակառակորդներն էին այդ ընտրությունները, կամ որոնց մերժել էին 2018 թվականին, այո, դա այդ մերժման կրկնությունն էր։ Միջանցքի թեման դուք բացեցիք, ձեզ համար ճիշտ քաղաքականություն է վարում Երևանը, երբ ասում եմ կարմիր գիծ է դա։ Հիմա կարմիր գծերի մասին ընդհանրապես խոսակցությունը, այսինքն կարմիր գիծը կարելի է որևէ տեղ քաշել եւ որևէ հարցում քաշել, միակ հետաքրքիր հարցը այդ դեպքում այն է, թե արդյոք այդ կարմիր գիծը մենք ռեսուրսներ եւ հնարավորություն ունենք պաշտպանելու թե ոչ, այսինքն վերացականորեն ինչ որ կարմիր գծեր քաշելը ինձ համար մի քիչ անհասկանալի ու անհետաքրքիր է։ Դե որ մեր տարածքն ինքնիշխանությունը թույլ չենք տալու խախտվի եւ այլն։ Շատ լավ։ Հիմա ես համաձայն եմ, որ դա կարմիր գիծ պիտի լինի, բայց ես սկզբունքի մակարդակով ուզում եի նշել, որ ընդհանրապես կարմիր գծերի մասին խոսակցությունը չի կարող անկախ լինել կարմիր գծերը պաշտպանելու կարողությունների մասին խոսակցությունից։ Հիմա ունենք մենք այդ կարողությունները, թե ոչ, ունենք ռեսուրսները այդ կարմիր գիծը պաշտպանելու, ինձ թվում է այո։ Ինձ թվում է մենք այս հարցում ունենք աջակցություն եւ դաշնակիցներ, մասնավորապես, այսինքն այն պատկերացումը, որ Ադրբեջանը ունի կամ երբեմն որ երևում են նրանց հայտարարությունները, որ այնտեղ պետք է շատ խստորեն սահմանափակվի Հայաստանի սուվերենությունը այդ տարածքի նկատմամբ եւ ինչ որ ադրբեջանական կամ թուրքական վերահսկողությամբ դա պետք է տեղի ունենա։ Ես կարծում եմ, որ դա որևէ մեկին բացի Թուրքիայից ու Ադրբեջանից ձեռնտու չէ, եւ ես շատ կզարմանամ, եթե նման բան թույլ տան
Ամենահավանական տարբերակը դեպլոկադան է լինելու եւ ռուսական վերահսկողությունը եւ ռուսական երաշխիքները ադրբեջանական բեռնափոխադրումների համար։ Հիմա մնացածը դետալներ են, այսինքն անկարևոր չեն, բայց մնացածը նույն սկզբունքային նշանակությունը չունեն, չգիտեմ, մաքսատուրքեր կգանձեն թե չէ, մաքսակետը դետալ է, եթե ռուսները ճանապարհը հսկում են անվտանգությունը, ադրբեջանցիներն անարգել գնում գալիս են, դա միջանցք չէ։ Դա եթե նույնիսկ միջանցք է, մեզ համար շատ ավելի ձեռնտու է, որ դա ռուսները հսկեն, քան թե ադրբեջանցիները։ Այսինքն չարյաց փոքրագույնը։ Չարյաց փոքրագույնը դա է։ Հիմա նորից դա երևի ինչ որ կերպ կապեն նաև Լաչինի միջանցքի կարգավիճակի հետ, բայց այսինքն ես չեմ կարծում, որ ինչ որ բանկը պարտադրվի Հայաստանին, որով Սյունիքի վրա մեր սուվերենությունը, սուվերեն իրավունքները կարող են խստորեն սահմանափակվել, դա ընդամենը կարող է տեղի ունենալ այդ բեռնափոխադրումների պարագայում եւ որոշակի ռուսական երաշխիքներով անվտանգության համար։ Հիմա ես մի ուրիշ բան եմ ասեմ, այսինքն դա էլ կարող է ինչ-որ ժամանակավոր համակարգ լինել, ժամանակավոր լուծում լինել։ Չի բացառվում, որ մեր ու Ադրբեջանի հարաբերությունները տեսանելի ապագայում նորմալանան, մենք էլ դառնանք սովորական հարևաններ եւ այդ բեռնափոխադրումների հարցը, այսինքն ճանապարհների հարցը վերադառնա սովորական այդ ապաշրջափակման կոնտեքստին, այսինքն մեր ճանապարհները իրենք են օգտագործում, մենք իրենց ճանապարհներ ենք օգտագործում եւ խնդիր այդտեղ չկա։ Քանի դեռ այդտեղ չենք, պարզ է, որ ինչ որ երրորդ կողմի երաշխիքներ են անհրաժեշտ լինելու եւ ես կարծում եմ այդ երրորդ կողմը Ռուսաստանն է լինելու։ Իսկ այդպիսի ազդակներ տեսնում եք, ինչի բացառվումը, որ իրականքի կոչվի հարևաններ դառնան։ Ես ազդակները առայժմ մի քիչ առաջ ասացի, որ Ալիևը ինձ թվում է ստրատեգիական որոշում կայացրեց պատերազմից հետո, որ պետք է մաքսիմալ ուրեմն զիջումները կորզել Հայաստանից, եւ դա լավ ազդակ չի։ Ես բազմիցս նաեւ ադրբեջանական լսարանին հասցեագրված իմ հարցազրույցներում բազմիցս խոսել եմ այն մասին, որ եթե նույնիսկ դա ձեզ հաջողվի, դա կայուն խաղաղության չի բերելու, դա ընդամենը կարող է ունենալ մոտավորապես Վերսալի պայմանագրի հետևանքը, բայց դա կայուն խաղաղության և բարի դրացիական հարաբերությունների երբեք չի հանգեցնի։ Հիմա դա ճիշտ է իհարկե, բայց սկզբունքորեն բացառել, որ մեր ու Ադրբեջանի հարաբերությունները երբևէ կարող են նորանալ, չի կարելի։ Ես գիտեմ, որ դա շատ տարածված խոսակցություն է, մենք չենք կարող, ինչ որ ադրբեջանցիները շատ հատուկ ինչ որ թշնամի են եւ այլ, այդ բոլոր կոնֆլիկտների ընթացքում այդ խոսակցությունները կան։ Եթե վերադառնանք մի 150-200 տարի հետ, շվեդների ու ֆինների հարաբերությունները ավելի լավ չէին, քան թե մեր ու ադրբեջանցիները, չի կարելի այդ տեսակ ֆատալիզմով տարապել եւ մտածել, որ ինչ որ հատուկ ինչ-որ բան կա կոտրված մեր մշակույթների մեջ, որ եւ ադրբեջանցիների եւ հայաստանի եւ հայերի, որ մենք չենք կարող ի վերջո նորմալ հարևաններ դառնալ։ Մեր կոնֆլիկտը քաղաքական կոնֆլիկտ է, ես սա միշտ պնդել եմ, սա ինչ-որ էթնիկական ատելության կոնֆլիկտ չի, էթնիկական տարբերության, կրոնական, մշակութային եւ այլն։ Մենք շատ հստակ ինչ-որ հարցի շուրջ կոնֆլիկտ ունենք, դա Արցախի կարգավիճակն է։ Եթե ինչ-որ կերպ Արցախի կարգավիճակի շուրջ մենք համաձայնության գանք, կամ կարողանանք ինչ-որ ժամանակավոր լուծում գտնել դրան եւ կարողանանք հարաբերվել իրար հետ որպես նորմալ պետություններ, ինձ թվում է հայերն ու ադրբեջանցիները նույնքանի վիճակի են բարի դրացիական հարաբերություններ ունենալու, ինչքան ֆիններն ու շվեդները։ Ոչ մի կերպ նրանք ավելի ցածրակարգ ժողովուրդներ չեն, որ ի վիճակի չլինեն նման հարաբերությունների։ Եվ դեմարկացիայի մասին, այստեղ էլ է Ադրբեջանը շտապում, այսինքն հասնել իր ուզածին օր առաջ, եւ կարծում եք այս հարցում էլ պիտի Երևանը ժամանակ ցկի, փորձի մեջ կուղղել, նոր սկսի այդ գործընթացը։ Դե եթե հնարավոր լինի մեջքներս ուղղել, նոր սկսենք այդ գործընթացը, իհարկե ավելի նախընտրելի կլինի դա, որովհետեւ ինչքան մենք վերականգնված լինենք, ինչքան դիմադրելու կարողություն ունենանք, այնքան այդ բանակցությունները տեղի կունենան ավելի պակաս ճնշման պայմաններում, մենք ավելի ի վիճակի կլինենք ոչ ասելու որոշ բաների առանց վախենալու, որ դա կարող է հանգեցնել հերթական ինչ-որ ռազմական պրովոկացիայի։
Բայց ամբողջ խնդիրն այն է, որ կա նման ճնշում այսօր, և ես նաև հիշում եմ Սոչիի հանդիպումից հետո հայտարարությունները, Պուտինի խոսքը, Պուտինի հայտարարությունները, դրանից բացի Ռուսաստանի արտգործնախարարությունն է որոշ հայտարարություն, ինչ-որ մի տեսակ բան կա, չեմ ուզում ասել շտապողականություն, բայց կարծես թե քաջալերում են կողմերին, որ ինչ-որ արդյունքներ գրանցեն։ Տարեվերջ մինչև հանձնաժողով ձևավորել է հարցը։ Ինչ-որ հարցերում որոշակի արդյունքներ գրանցելու, որոշակի իրական քայլեր անելու ճնշում կա, և դա չի կարելի հաշվի չառնել։ Չեք գերագնահատում դուք արդյոք Ռուսաստանի դերը։ Այո, միջամտությունը գործում էր, բայց նաև Հայաստանում բավական տարածված է տեսակետը, դա այն պատճառով, որ ժամանակին չի վարվել հավասարակշռող քաղաքականություն, կամ եթե կուզեք, չենք դիմել Արևմուտքի օժանդակությանը խուսափելով Կրեմլի արձագանքից։ Իսկ ինչ պիտի անեինք, եթե մենք դիմեինք Արևմուտքի օժանդակությանը, և ինչ հետևանք կարող էր ունենալ դա։ Նախ սկսենք նրանից, որ Հայաստանի անկախացման օրվանից Հայաստանի արտաքին քաղաքականությունը, արտաքին քաղաքական վարդապետությունը եղել է կոմպլիմենտարիզմ, այսպես ասած, ճիշտ է այդ տերմինը հետո Վարդան Օսկանյանը կարծեմ բանարեց, Վարդան Օսկանյանին է պատկանում դրա հեղինակային իրավունքը, բայց նրանից առաջ էլ հենց առաջին կառավարությունը Հայաստանում անկախությունից անմիջապես հետո ձևավորված իշխանությունները նույն քաղաքականությունն են վարել Արևմուտքի Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունենալու։ Բայց ի սկզբանե ակնհայտ էր, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ուրիշ որակ ունեն և ռազմաստրատեգիական կոնտեքստ ունեն, ինչը չկար Արևմուտքի հետ, ոչ միայն մեր նախաձեռնությամբ և մեր ցանկությամբ, նաև Արևմուտքը այդ աստիճանի հետաքրքրություն այն ժամանակ չուներ, և այդ աստիճանի մուտք չուներ դեռ այս ռեգիոն, որ կարողանար հանդես գալ որպես այլընտրանք Ռուսաստանին, որպես ստրատեգիական դաշնակցի կամ ստրատեգիական պարտներ։ Հիմա ես կարծում եմ, որ այսինքն այդ ամենից, չնայած այդ ամենին, ասենք արևմտյան, ասենք Միացյալ Նահանգները և Ֆրանսիան եղել են Մինսկի խմբի մեջ, նրանք բանակցություններին միշտ ներկա են եղել, միշտ մասնակից են եղել, և ասել, որ նրանք ընդհանրապես մեկուսացած են եղել, չի կարելի։ Հաջորդ հարցը այս կոնտեքստում հետևյալն է. արդյոք նրանց հարաբերական պասիվությունը, եթե Ռուսաստանի հետ ենք համեմատում, հետևանքն է այն բանի, որ Հայաստանի իշխանությունները չեն քաջալերել ավելի մեծ ակտիվություն կամ չեն փորձել Արևմուտքում ավելի մեծ աջակցություն գտնելու, փնտրելու և գտնելու, թե դա հետևանքն է այն բանի, որ Արևմուտքը ինքը բավարար հետաքրքրություն չի ունեցել նույն ինտենսիվությամբ այստեղ ներգրավվելու։ Եվ սրա հետ կապված մի ուրիշ հանգամանք էլ կա։ Եթե Արևմուտքը նման փորձ աներ, դա Ռուսաստանի հետ մրցակցության ֆորմատով էր լինելու, և ինչ էր լինելու դրա հետևանքը, ասենք մասնավորապես մեր համար ինչ էր լինելու դրա հետևանքը, եթե հատկապես նայում ենք Ուկրաինայի և Վրաստանի օրինակներին։ Բայց ես կարծում եմ, որ ի վերջո Արևմուտքը ինքը բավարար հետաքրքրություն չուներ, հատկապես 15 թվականից սկսած, այստեղ նույն տեսակի դերակատարություն ստանձնելու, հավասար պայմաններով դերակատարություն ունենալու, ինչ Ռուսաստանը։ Եվ դա հասկանալի է, որովհետև Արևմուտքը բազմաթիվ պրոբլեմներ ուներ, և չնայած նրանց բավականին մեծ ռեսուրսներին, նրանց ռեսուրսներն էլ սահմանափակին։ Հիշենք Աֆղանստանում ինչ վիճակում էին, Իրաքում ինչ վիճակում էին, Լիբիայում տնտեսական նրանց պրոբլեմները, ներքին քաղաքական բազմաթիվ պրոբլեմներ կան և եվրոպական երկրներում և Միացյալ Նահանգներում, և այսինքն ստանձնել նման պատասխանատվություն Հայաստանի համար ստրատեգիական, այսինքն դա լուրջ քայլ կլիներ, հատկապես եթե դա մրցակցության, Ռուսաստանի հետ մրցակցության ֆորմատով էր լինելու։ Այսինքն ամերիկյան, ֆրանսիական զենքերը չէին գալու Հայաստան, եթե գային էլ դրագինը բավական ծանր էր լինելու։ Այսպես ասեմ, անցյալ տարի, երբ այդ խոսակցությունները հատկապես թեժացան, հենց այս տաղավարում հարցազրույց եղավ Ֆրանսիայի
Ֆրանսիայի դեսպանի հետ, Յոնատան Լակոտի հետ։ Յոնատան Լակոտը բավականին բաց տեքստով, բավականին առանց այլևայլությունների հայտարարեց, որ Հայաստանում չեն կարող Ֆրանսիային կամ ՆԱՏՕ-ին դիտարկել որպես այլընտրանք Ռուսաստանին, որպես անվտանգության երաշխավորի։ Դրանից մի քանի օր անց, կամ գուցե մի քանի շաբաթ անց, նույնպես Ազատության հյուրներ Քերի Քավանոն, Մինսկի խմբի համանախագահը 2000-ական թվականին, նախկին դեսպան Քերի Քավանոն, որը մոտավորապես նույն բանն ասաց։ Այսինքն, որևէ պատճառ մտածելու, որ Արևմուտքում լրջորեն շահագրգռված են, այս պատասխանատվությունը ստանձնելու և Ռուսաստանին դուրս մղելու, որպես, այսինքն, Ռուսաստանի ստրատեգիական մոնոպոլիան սահմանափակելու այս ռեգիոնում, ես չեմ տեսնում նման նախադրյալներ, և նրանց ներկայացուցիչները բավականին հստակ դա ասել են։ Բացի դրանից, առանց նրանց ասելու էլ, ես հավատացնում եմ ձեզ, որ եթե նման լուրջ մտադրություններ լինեին Արևմուտքում, մենք դա կտեսնենք, դա շատ տեսանելի կլիներ։ Հիշեք թեկուզ, թե ինչ էր կատարվում, ասենք 2008 թվականից առաջ, երբ Ուկրաինայի ու Վրաստանի ՆԱՏՕ-ի անդամակցության հարցը պաշտոնապես օրակարգի մեջ դրվեց, այդ action plan կոչվածը, երբ որ օրակարգի մեջ դրվեց, դա նույնիսկ դրան հեռավոր հիշեցնող մի բան Հայաստանի հետ կապված չկա։ Պետք է մենք հասկանանք, որ երբ որևէ երկիր ուզում է իր ազդեցությունն ընդլայնել կամ որևէ դաշինք ուզում է ինչ-որ նոր դաշնակիցներ ձեռք բերել, նրանք ոչ միայն մտածում են դրա ստրատեգիական առավելությունների մասին, թե ինչ կավելացնի այդ դաշնակիցը, դաշնակիցները երբեմն նաև կարող են բեռ լինել։ Եվ մենք պետք է հասկանանք, որ մեր հարաբերությունները և մեր կոնֆլիկտները, մեր պրոբլեմները, մեր հավակնությունները երբեմն չի կարելի վստահ լինել, որ դրանք, այսինքն, շատ հանգիստ և շատ առանց պրոբլեմների կհամընկնեն ՆԱՏՕ-ի միացյալ նահանգների մտադրությունների ու շահերի հետ։ Հիմա էլի հետահայաց վերաբացվել է թեման, թե հնարավոր էր արդյոք կանխել պատերազմը, Փաշինյանը վերջերս էլի խորհրդարանում ասաց, որ դրագինը կլիներ տալ ամեն ինչ ոչնչի դիմաց ինքը դա էր ժառանգել։ Նիկոլ Փաշինյանը պատերազմի ավարտից 1-2 օր անց լայվ մտավ և հայտարարեց, եթե ես ընդունեի, պատերազմից մենք կարող էինք հուսափել, եթե մենք ընդունեինք այդ Լավրովի պլանը, ես հիմա չեմ հիշում ինքը Լավրովի պլանի անունը տվեց, թե ոչ, բայց ինքը ասաց, որ պատերազմից մենք կարող էինք հուսափել, բայց ինձ դավաճան էիք ասել։ Դրանից մի քանի օր անց Լենա Նազարյանը նույն բանը կրկնեց, հետո երևի գլխի գցեցին այդ մարդկանց, որ դա ոչ թե արդարացում է, այլ խոստովանություն։ Որ նման բան եթե ասում եք, դուք պատասխանատվություն եք ստանձնում այդ քաղաքականության համար, որը հանգեցրեց պատերազմի։ Հիշենք նաև պատերազմի ընթացքում, պատերազմը կանգնացնելու մի քանի փորձերը, հատկապես հոկտեմբերի 19-ին թե 20-ին այդ արված փորձը, որը մերժվեց Հայաստանի կողմից։ Հիմա ավելի կոնկրետ ես մի բան ասեմ։ Պատերազմի արդյունքը կարելի է միայն ներողություն, պատերազմից առաջարկված որևէ բան, երբ ասում են անընդունելի էր, դա կարելի է համեմատել միայն պատերազմի արդյունքի հետ։ Երբ ասում են անընդունելի էր, առանց որևէ բանի հետ համեմատելու, դա ուղղակի անիմաստ աղմուկ է, դա դատարկ աղմուկ է, դա ոչինչ չի նշանակում։ Եվ եթե նույնիսկ մենք ստանայինք այն, ինչ որ այսօր ունենք առանց պատերազմի, դա նախընտրելի կլներ, որովհետև երրաբլուրի բանը, չափսերը շատ ավելի փոքր կլինեին այսօր։ Հիմա ավելի կոնկրետ, մենք բավականին լավատեղյակ ենք, թե ինչ էր առաջարկվում և որևէ լուծում ինչ պարամետրեր էր ունենալու։ Այդ 5 շրջանները, որ Ադրբեջանին էին տրվելու, դրանք ապառազմականացվելու էին, այնտեղ տեղակայվելու էին խաղաղապահ ուժեր, դրանք ամրագրվելու էին միջազգային պայմանագրով, Ղարաբաղին տրվելու էր միջանկյալ կարգավիճակ։ Տրվելու էր արդյոք Հոհանգրգյան։ Այո, վստահաբար տրվելու էր։ Եվ այն հանգամանքը, ես ասեմ ինչու եմ վստահ դրանում, այդ 5+2-ի ֆորմատը հենց դա էր նշանակում, որ այսինքն կարգավիճակը չէր լուծվում դրանով, բայց կարգավիճակի բանակցությունները
թողնվում էին հետագային այդ երկու մյուս շրջանների հետ միասին, որը նշանակում է, որ կարգավիճակը հենց այնպես ուղղակի չէր մերժվում, հենց այնպես չէին ասում, որ այսինքն այն ինչ որ առաջարկվում էր, այն չէր ինչ որ Փաշինյանն է ասում, որ այսինքն ոչ մի կարգավիճակ չէր տրվելու, ոչ մի դառնալու էր Ադրբեջանի մասը։ Բայց արդյոք Ադրբեջանը համաձայն էր դրան, հիմա խորժակա ավելի է մեծացել, տեսեք։ Ես մի քիչ լավ չեմ հասկանում հարցը։ Ադրբեջանը նախ մենք համաձայն չէինք դրան, մեր քաղաքականությունը, մեր քաղաքականությունն էլ այնպիսին էր, որ մենք չընդունեցինք Լավրովի պլանը, թե հիմա Ադրբեջանը մինչև Լավրովը ասում էր Կազանում պատրաստ է ստորագրել, բայց Ադրբեջանը չուզեց էլի այդ Կազանի բանը, ուրեմն այդ խոսակցությունը շատ հետաքրքիր խոսակցություն է։ Կազանում այն ինչ որ առաջարկվել էր, այդ ռեֆերենդումի բանն էր ավելացել կարծեմ, այնտեղ Ադրբեջանը մերժեց եւ մերժելու էր։ Հիմա դա 97-98 թվականներին, երբ որ այդ ճգնաժամը տեղի ունեցավ Հայաստանում, դեռ այն ժամանակ, այսինքն այդ ըմբռնումը կար, որ սա այն մաքսիմումն է, որը հնարավոր է այսօր ձեռք բերել, եւ գնալով ավելի դժվար է դառնալու վիճակը, ավելի հարաբանը ուժերի հարաբերակցությունը եւ դիվանագիտական միջավայրը կարող է թեքվել Հայաստանի դեմ եւ Ադրբեջանի օգտին։ Հիմա երբ մերժեցին այդ տարբերակը, եւ այդ տարբերակի մերժման կոնտեքստում է հաճախ որ ասում են, մենք ավելի լավ բան ձեռք բերեցինք։ Հա, ես մի բան հիշեցնեմ, 97 թվականի տարբերակը Ադրբեջանը ընդունել էր, սա ամենակարևոր փաստն է, սրա մասին խոսել առանց այդ փաստը նշելու չի կարելի, եւ մեծ տարբերությունը հենց դա էր, որ Կազանում մերժեց Ադրբեջանը, իսկ ինչու մերժեց եւ ինչ է նշանակում, իհարկե մերժեց Ադրբեջանը, եւ Ադրբեջանը մերժեց եւ կարողացավ իր մերժումը մարսել ի վերջո։ Իսկ մենք մեր հույսը ինչի վրա էր, որ մենք ձգձգում էինք այդ հարցը, Ադրբեջանը մերժելու ուրիշ տարբերակ տանեիք, դնեիք Սևանին։ Գուցե Լավրովն էլ էր մերժը 18-ին էլ, Սերժ Սարգսյանն ասել է, որ բանակցությունները փակ ուղում են, հուսադրող չեն, Ադրբեջանն անընդհատ նոր պահանջներ է ներկայացնում, սա էլ ընդհանրապես արդեն Լավրովի պլանի մասին էր, չէ՞ ասում 18 թվականին։ Ես չգիտեմ Լավրովի պլանի մասին ինչ էր ասում 18 թվականին Սերժ Սարգսյանը, Սերժ Սարգսյանը նաև այդ բանն էր կարծեմ այդ ձայնագրություններ տվել մամուլին, որտեղ Լուկաշենկոյի հետ այդ խոսակցությունը կար, ադրբեջանցիք պատրաստ էին ինչ որ 5 միլիարդ դոլար տալ այդ բանը 5 շրջանի համար։ Հարցը հետևյալն է, ես չեմ կարծում, որ մենք կարող ենք այսօր ասել, որ մենք պատրաստ ենք եղել այդ պլանը ընդունելու, այդ պլանը իրագործելու, եւ դրա մերժումը եւ դրա ուրեմն ձախողումը եղել է Ադրբեջանի մերժումը, դրա ձախողման պատճառը Ադրբեջանի մերժումն է եղել։ Ի վերջո, եթե մենք երկու բան այստեղ կարելի ասել, եթե Ադրբեջանը մերժում էր եւ գնալով, ասենք, իրավիճակը թեքվում էր մեր օգտին, մենք պետք է ավելի նախաձեռնող լինեինք լուծում գտնելու, մենք ավելի նախաձեռնող պետք է լինեինք լուծում գտնելու, պարզապես ասել, որ Ադրբեջանը մերժում էր որպես արդարացում, քանի որ Ադրբեջանը նորից եմ կրկնում, Ադրբեջանը կարող էր մերժել եւ տեր կանգնել իր մերժմանը, իսկ այդ բանակցությունների ձախողումը մեր համար շատ ավելի վտանգավոր էր։ Վերջապես, եթե Ադրբեջանն էր հայտնվելու այդ վիճակում, որ նրանք մերժում են, մենք պատրաստ ենք, մենք ավելի հակված ենք խաղաղության, կոմպրոմիսների եւ այլն, բայց Ադրբեջանն է մերժում, ի վերջո Ադրբեջանը կարող էր նույն Ռուսաստանի եւ մյուսների հետ պրոբլեմ ունենալ, բայց այն փաստը, որ Ադրբեջանը չուներ այդ պրոբլեմը նրանց հետ, եւ վերջում մենք էինք այդ ճնշման տակ, վերջում մեզ էին քննադատում որպես բանակցությունները տորպեդահարողների, դա չի կարելի անտեսել։ Հասցնենք նաև հայ-թուրքական հարաբերություններին անդրադառնալ, երկխոսության հերթական փորձն է, այս փաստը ինքնին ինչպես է գնահատում պարոն Գրիգորյան։ Հայ-թուրքական հարաբերությունների պարագան բավական հստակ է իմ կարծիքով, չնայած մեր երկրների միջև գոյություն ունեցող բազմաթիվ տարաձայնություններին ու հակամարտություններին, հանկախության օրվանից սկսած Հայաստանի դիրքորոշումը եղել է այն, որ մենք պետք է
մենք պատրաստ ենք Թուրքիայի հետ դիվանագիտական եւ արևտրատնտեսական հարաբերություններ հաստատել առանց նախապայմանների։ Դա ստանդարտ է եղել Հայաստանի պարագայում։ Թուրքիայի պարագայում մի քանի տարբեր նախապայմաններ են եղել տարբեր этаպներում, բայց ամենակարևորը եղել է Արցախի հարցի լուծումը։ Հիմա, քանի որ նրանք համարում են, որ Արցախի հարցը կամ լուծված է, կամ լուծման ճանապարհին է, մի քանի անգամ նրանց բարձրագույն ղեկավարները, բարձրաստիճան ղեկավարները հայտարարել են, որ այլևս որևէ լուրջ խոչընդոտ չեն տեսնում, ուրեմն Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար, այսինքն խոչընդոտներ կան, ինչ որ բանակցելու բաներ կամ բնականաբար ճանապարհային միջանցքի հարց եւ այլն։ Հա, հիմա նորից այդ բանը մեջտեղ է եկել, որ ինչ որ հատուկ հայտարարություն պիտի անեն Կարսի պայմանագրի հետ, պայմանագիրը պիտի ճանաչենք կամ տարածքային ամբողջականության մասին ինչ որ հայտարարություն պիտի անենք եւ այլն, բայց դրանք ամենասկզբունքային խնդիրները չեն իմ կարծիքով, ամենասկզբունքային խոչընդոտը միշտ եղել է Արցախի հարցը, հայ-ադրբեջանական հարաբերությունները, եւ եթե դրանք կարգավորվելու են, կարգավորման ճանապարհին են, ինձ թվում է դրան զուգահեռ կարգավորվելու են նաեւ հայ-թուրքական հարաբերությունները։ Մի բանը ավելի շատ վիճեցնի այս գործընթացը պատճառաբանությամբ, որ Հայաստանը Արցախը չվերադարձրեց ամբողջությամբ։ Իսկ Անկարան ինչու պիտի վիճեցնի դա, այսինքն Անկարային իսկապ, այսինքն հիմա կան այդ տեսակետները, որ Անկարայի հավակնությունները շատ ավելի հեռուն գնացող են Հայաստանի հետ կապված, քան զուտ հայ-ադրբեջանական հարաբերությունների կոնտեքստն է, բայց ես չեմ կարծում, որ Անկարայում ինչ-որ լուրջ օպերատիվ նպատակներ կա Հայաստանը օկուպացնելու կամ Հայաստանի վրա հարձակվելու, որտեվ բոլորին էլ հասկանալի է, թե դա ինչի կհանգեցնի եւ այդտեղ գործը միայն Հայաստանի հետ չի լինի վստահաբար։ Ես կարծում եմ, որ Անկարայում գոնե նրանց բարձրաստիճան ղեկավարության շրջանում, թուրքական դիվանագիտական ու քաղաքական էլիտայի շրջանում համարում են, որ Հայաստանի հետ հարաբերությունները պետք է նորմալացնել, եթե այս խոչընդոտները վերանան, եւ այնտեղ շահագրգռություն ունեն, որ Հայաստանը պահպանի իր սուվերենությունը, որ Հայաստանը անընդհատ իրեն չզգա որպես ծանր էգզիստենցիալ սպառնալիքի տակ գտնվող երկիր, հետևաբար պատրաստ լինի դառնալու ռուսական գառնիզոն, ռուսական կայազոր, եւ այդ ըմբռնումը գոնե մի մասի մոտ դիվանագիտական վերնախավի, թուրքական դիվանագիտական վերնախավի մոտ ես նկատել եմ, հա, եւ ես կարծում եմ, որ եթե այս նշված հարցերը լուծվեն, Անկարան, բան չի, դա պատճառաբանություն չի Անկարայի համար հարաբերությունները չնորմալացնելու եւ նրանք նոր պատճառների փնտրտուքով չեն զբաղվելու։ Եթե այս հարցերը լուծվեն, ինձ թվում է հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվելու են։ Եթե հասարակ քաղաքացիների շուրթերով ասեմ, դա հնչում է մոտավորապես այսպես. նրանք մեր զավակների վրա բայրակթարներ են ուղարկում, մեկ տարի առաջ Փասինյանն ասում էր, չէ, թուրքերին պետք է հաջորդ տվի են նայեմ սպասել, հիմա պարզվում է պիտի հաշտվեն հարևանեն։ Իսկ ինչ ընտրություն ունենք մենք։ Ես այդ խոսակցությունները մի քիչ լավ չեմ հասկանում։ Եթե մենք կարողություն ունենայինք Թուրքիային պատժելու, Թուրքիայի գործողությունները թշնամական հակադարձելու, ինչ որ լուրջ խնդիրներ ստեղծելու Թուրքիայի համար, ես առաջինը կլինեի, այդ փաստարկը սեղանին դնող առաջին մարդը ես կլինեի։ Բայց եթե այդ խոսակցությունները այդ նեղացածության, չգիտեմ, ինչ որ անցյալի վերքերի, ուրեմն քննարկման կոնտեքստում են տեղի ունենում եւ այլն, դրանք կարևոր են, իհարկե շատ դժվար է հոգեբանորեն եւ բազմաթիվ առումներով շատ դժվար է Թուրքիայի հետ հարաբերությունների մասին խոսելը, Թուրքիայի հետ հարաբերությունների նորմալացման մասին խոսելը, բայց մենք պետք է ի վերջո հաշվի նստենք չոր եւ դառը իրականության հետ, որ մենք Թուրքիային հակադրելու շատ քիչ բան ունենք, եւ եթե որոշենք, որ հարաբերությունները չենք կարգավորում, չենք նորմալացնում եւ փաստորեն այդ թշնամական կոնտեքստի մեջ ենք պահում մեր հարաբերությունները Թուրքիայի հետ, պետք է մեզ հարց տանք, դրանից ավելի շատ մենք ենք դժվելու թե Թուրքիան։ Եվ վերջում Ռուբեն Ռուբինյանը հաջող ընտրությունը որպես բանակցող, նա երիտասարդ է, դիվանագիտական մեծ փորձ ունի, բայց մյուս կողմից կառավարությունն է ներկայացնելու։ Ես նախընտրում եմ այդ անհատների մասին ինչ-որ բաներ չանել, մեկնաբանություններ չանել։ Ռուբեն Ռուբինյանին նշանակել է Նիկոլ Փաշինյանը, երևի Նիկոլ Փաշինյանը նրան է վստահում, նրա կարողությունների մասին ինչ-որ բան գիտի։ Ես ընդհանրապես
Այսինքն այս կառավարության կոմպետենցիայի մասին շատ բարձր կարծիք չունեմ որևէ մեկի մասին, հա, բայց ես հիմա չեմ ուզում հատուկ կենտրոնանալ Ռուբեն Ռուբինյանի որպես բանագնացի։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ազատությունում էլ քաղաքագետ Միացյալ Նահանգների Լիհայի համալսարանի պրոֆեսոր Արման Գրիգորյանը։ Ազատություն TV-ն արդեն հասանելի է Հայաստան։